ընդհանուր 12 է եղել, որոնցից 6-ը միանգամից են դուրս գրվել, մանր մունը քերծվածքներ, նմանատիպ վնասվածքներ են եղել։ Այսօրվա դրությամբ 21:00-ին ոչ ոք արդեն չի լինի։ Պատասխանատվությունն էլ է աջակցել, համայնքներն էլ են աջակցել, քաղաքացիներն էլ իրենց ներդրումը բնականաբար, պետությունն էլ հիվանդանոցն էլ որնա գլխավոր բժիշկը Բերին Աստիճանի հոգատարությունը ցուցաբերել։ Երևանի անընդհատ գլխավոր հյուպատոսները կապի մեջ, ես էլ հիմա հենց Գուլկեվիչում եմ։